դատական իշխանության նկատմամբ միջամտություն։ Դատական իշխանության գործերին չմիջամտելու պատճառաբանությամբ արդարադատության փոխնախարարը հրաժարվում է կարծիք հայտնել Ջանգիրյանի ու Վարդազարյանի իզրույցի ձայնագրության մասին։ Դուք ինձ ինձանից սպասում եք գնահատական, որը ես իմ դերազրույցների շրջանակում իրավասու չեմ գնահատական տալ, և նաև դա կդիտվի միջամտություն դատական իշխանությանը, բուն արդարադատության նախարարությունը ունի իրավասություն կարգապահական վարույթների շրջանակներում տվյալ հարցի հետ կապված միջամտություններ գործել։ Արդարադատության փոխնախարարի խոսքով միայն ԲԴԽ 3 անդամները կարող են օրենքով սահմանված կարգով խորհրդի անդամին կարգապահական պատասխանատվության կանչել։ Սկանդալային ձայնագրության բովանդակությունը հրաժարվում է մեկնաբանել քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը։ Արթուր Հովանիսյանը լրագրողների հետ զրույցում բացառում է, թե իր քաղաքական թիմը երբևէ փորձել է ճնշում բանեցնել դատական իշխանության վրա։ Դե շուր, ես էտի պտի անեմ էտին վզին դրացա։ Հովանիսյանը դժվարանում է հայտնել, թե ինչ նկատի ունի Ջանգիրյանը, երբ ասում է, որ իր վզին դրած է Վարդազարյանին հերացնելը։ Վզի մասով առանձին մեկնաբանություն չեմ կարող տալ, որևէ առանձնահատուկ, արդեն ասացի, մանրամասները դատախազությունը կքննի, ըստ այդմ տեղեկատվություն կհրապարակվի նաև ես ըստ այմ հանրային, և այնուհետև մենք հնչեցնենք նաև, եթե կարիք լինի քաղաքական մեկնաբանություն։ Ես քաղաքական, ուրեմն, ազդեցությունները դատական համակարգի վրա բացառում եմ մեր կողմից։ Մենք գործ ունենք իշխանությունների հետ, որ ամեն ինչի ունակ են, ամեն ինչի պարզ բուն իմաստով։ Ըստ իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի, քնչական կոմիտեն պետք է շտապ ուսումնասիրի ձայնագրությունը, քրեական գործի հարուցումը չի կարելի ուշացնել։ Սա քրեական գործի հարուցման առիթ է և հիմք է, և արդեն պետք է հարուցված լիներ, և արդեն պետք է լինեին շատ հստակ լուծումներ, այդ թվում նաև հրաժարականների ձևով։ 2021-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններից 5 ամիս առաջ Նիկոլ Փաշինյանի թիմակիցներն ամեն ինչ արել են Փաշինյանի իշխանությունը պահելու համար։ Կարծում է Հայաստան Դաշինքի անդամ Արծվիկ Մինասյանը։ Նրա պնդմամբ Ջանգիրյանի մասնակցությամբ հայտարարակ զրույցի ձայնագրությունն ապացուցում է, որ ընտրությունները լեգիտիմ չեն։ Գագիկ Ջանգիրյանը հաստատում է իր խոսքերով, որ ամեն ինչ արվել է, որպեսզի հանկարծ երկրորդ նախագահը կամ դաշնակցությունը որևէ ձևով իշխանության չգան, այդում նաև ընտրությունների միջոցով։ Այս ամենը նաև ցույց է տալիս ներկայ իշխանության իրական կերպարը, երբ Նիկոլ Փաշինյանի ուղիղ ցուցումով փաստացի զավթվում է դատական իշխանությունը։ Մինասյանը վստահ է, եթե որևէ ժողովրդավարական երկրում հրապարակվեր այսպիսի ձայնագրություն, դրան կհետևեին հրաժարականներ, քրեական գործեր։ Բայց ժողովրդավարության բաստիոն Հայաստանի բարձրագույն դատական խորհուրդը միայն հայտարարում է, թե հացի սեղանի շուրջ տեղի ունեցած մասնավոր զրույցի մանրամասները չի մեկնաբանում։ Սրան հետևում են բարոյականության դասեր զրույցը ձայնագրած Վարդազարյանին, մինչդեռ Արծվիկ Մինասյանի խոսքով նախ պետք է Ջանգիրյանի բառապաշարին որակում տրվեր։ Երբ որ անձը իրեն թույլ է տալիս հայախառն արտահայտություններ կիրառել հանրապետության 10 տարի նախագահած անձի նկատմամբ, 30 տարվա քաղաքական ուժի նկատմամբ, այս մարդու արդեն բարոյական նկարագիրը ցույց է տալիս։ Ձայնագրությունը քնչական կոմիտեում է ուսումնասիրությանը, ըստ Մինասյանի իրավական գործընթացը հետևի։ Հայաստան խմբակցությունը մտադիր է խորհրդարանական մանդատով զգոնացնել դատախազությունը։ Ինչպիսին նա կարող էր լինել նաև 90-ականներին, երբ որ հանրության մոտ և բազմատիվ փաստերով խոսում էր այն մասին, որ Գագիկ Ջանգիրյանը հիմնական ընտրակերտարարների այսպես պրոֆեսիոնալ կազմի պատասխանատուներից է եղել։ Հայաստան խմբակցությունն արդեն նամակներ է ուղարկել Միացյալ Նահանգների ու Եվրամիության դեսպաններին։ Արծվիկ Մինասյանը վստահ է, որ դրանք անպատասխան չեն մնա, որովհետև լռությունը հայտարարություն կնշանակի արևմուտքի պաշտոնյաների համար։ Եվրամիությունը օրինակ խոսում է ժողովրդավարական արժեքների մասին, իրավական պետության մասին, բայց միաժամանակ այստեղ ուղիղ հակառակ պատկերն է, սա պատասխանը իրենք չեն կարող տան և հայտարարակ կլինեն ուղղակի աշխարհով։ Ի դեպ, մի խումբ երիտասարդներ այսօր ակցիա են արել ԲԴԽ շենքի դիմաց։ Նրանք բարձրախոսով միացրել են սկանդալային ձայնագրությունը, ապա բարձրագույն դատական խորհրդի դռան տակ դրել թղթեր, որոնց վրա Ջահանգիրյանի ու նրա առանձնատան լուսանկարներն էին ու մի երատար գրություն գոմ։ Ալբերտ Սերոփյան, Միլենա Պողոսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։